Աբուշի մեգը բիդելաս, եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Սեներ, հետաքրական է, որ դարիներով մարդիկ նույն ուղղության մեջ են, որ հանգարձակի այդ հետաքրքրությունը իրենց մեջը, որ թուն գտեսնես, որ հետաքրական է, որ իրենք հետաքրական օրեն փոփոխության չեն ենթարկվել։ Քանի որ, գիտեք, զուր ճանապարհը, քեդը, որ եթե շրակ կերտա եւ սկսի ձրել, դժվար գլա ետ իրեն ուղել, բացի եթե արհեստական ձևով ճանապարհ փանաս եւ ջուրը գեցնես եւ երթա։ Ուրեմն հայերս մենք, հետաքրական է, անինչ որ մեզի դրամատրված է, մենք ընդունած ենք իբր ճշմարտություն, իբր ամենաշիդակը, իբր ատքի անտին չի գնարելալ եւ առասպելները ստեղծած ենք։ Հետաքրական է, չէ՞, որ մենք միշտ գնայինք այս մեր իրականությունը, մեր ճշմարտությունը, բայց վարյան մի եթե ասենք երևակայեցեք, նայեցեք երևակայություն գուզի աս բոլորը, եթե այդ ամփոխեն վարյան մը թուն քեզի դուրս քաշես եւ հերվից նայես մեկ հատ, բայց ես աբուշները ով են, բայց եթե որ մեջ ես եւ ինքը որ գեվթա այդ ամփոխը, նույն բանը կբորան, նույն բանը կասեն, նույն ձևով գուղվին, եւ ցունա մեջ ես, մանկությունից այդ քեզի մեջը ցկազեն, եւ այդ իրավիճակին միակ ձևը, որ գտնաս ցուն քեզի դուրս հանել, ուղղը օգտագործել է։ Ավասիկ 2021 թվականի ժամն է եկած, իսկ մենք այսօր 2017-ն ենք։ Չէ, անակ բաներու մասին չխոսին, 3 տարի հետո է, 5 տարի հետո է, 10 տարի հետո է, մեզի ինչ եղբայր, մենք հիմա այս ամպոխն ենք, որ կգանենք, ասա ամպոչ հավաքված, միավորված, ասանք մենց բար ռիսմը ստեղծած ենք եւ կգանենք, պատահած կվազենք, պատահած դեղ քայլի մեջ ենք։ Բայց այդ ուր որ գերթանք, գիտենք ինչու համար հոտ գերթանք։ Գիտեմ, շատերնի բամը չհասկացաք հիմա ինչ որ ասին է, ուրեմն չի խոսինք այսօր մասին։ Արդյոք գիտենք մենք հայերս ուր գերթանք հիմա, 2017 թվական, բայց ուր պիտի լինենք 2019 թվականին, ուր պիտի լինենք 2021 թվականին, ուր պիտի լինենք 2100 թվականին, օր ներողություն, 2115 թվականին, 200 տարի հայոց սրբակույն իրավիճակից, որ մեզի աշխարհի վրա գուզեցին վերացնել, ինչ ժամանակ անցած է, գիտեք կարող վրան։ Ըստ Փյուրքի մեջ տարածված ենք եւ բայեկար մինչեւ վերջ կբորանք։ Հայրենիքի մեջ հավաքված ենք, օգնեցեք կբորանք։ Բայց արդյոք այս բոլորը իր լուծումը պիտի ունենա, որ ըստ Փյուրքի մեջ բայեկար չի բորանք, իսկ հայրենիքի մեջ մի օգնեք այլևս մեզի, մենք պետքություն չունենք ձեզի հասկացողությունը։ Եվ եթե ադիկա բադահի, արդյոք երկուք են մեկը իր ինքնությունը կգործեն։ Արդյոք ադիկա պատճառը, որ մենք թեր կքոյադևենք, իհարկե իբր անուշաթիր մարդիկ, նոր ինչ փարսիլա, այսինքն իբր աբուշ մարդիկ պետք չունենք այդ բոլոր հաստատումներու, որ մենք պիտի քոյադևենք մինչև այնադեն, որ ինչ հայրենիք քոյություն ունի, եղավ հոյակապ ծափարություն, իսկ
հայրենիքի մեջ մարդիկ ծեն, մենք պիտի քոյա դվենք, մինչև այն որ սպիրկ քոյություն ունի։ Բայց ճշմարության մեջ գիտեք, չէ՞, երկուք երարու վրա կխնդան։ Քանի մեկը միսեն գախյալ չէ, եւ այսօրվա հարցումս այդ է ծեր բոլորին։ Անգախ հավատք հասկացողության, անգախ եթե դու մահմեդական հայ ես, ասված չնի։ Անգախ եթե դու իս չէ մամենդական սինգ արդեն, անգախ դու եթե հինդու հայ ես, ոնց փանգամ է եղեր։ Հա, եւ որ Հոնկոնգը գուզեին գորը ստեղծել հայերը հինդուա գնային տարնա, քանի ավոր Թրամփ գար այդ ժամանակ հնդիկները, գիտեք, արևելքի հնդիկները դեպի Հոնկոնգ եւ այլն անգլիացիներուն է դա, հայերը հոն էին Թրամփ աշխատելու համար։ Իսկ եթե դուն ինչ ասենք, առանց աստուծո հայ մնես։ Գիտեք, ամենահետաքրքրը դա է, չէ՞, ուրիշ ավանդականություններ ու ուրիշ առասպելներու գախյալ չես, մարդ արած ես, ապրում ես, քեզ են զայված ադիրավունքը, որ դու քեզի գոչես հայ։ Ուրեմն այդ բոլորի մեջ են, որ ամենամիավորված են, այդ անգախ հայն է, որ կկարողանա քոյադևել, եթե ինքը, քանի որ ինքը, ոչ թե եթե ինքը, քանի որ ինքը գախյալ չէ ուրիշ պատմությունների, ուրիշ առասպելների։ Սեներ, ով ավելի երկար պիտի քոյադևե, Սփյուռքը կամ Հայաստանը։ Եվ այսօր ձեզ այդ իրավասությունը կդրվի, որ զանգահարեք եւ ձեր գարձիկները փոխանցեք։ Արդյոք օրը պիտի քա, որ մեկը մեկը պիտի քոյություն չունենա, եւ որ մեկը առաջ քոյություն պիտի չի ունենա։ Քանի որ այս ընթացքը, որ գերթանք առասպելներու հավատալու, երկուքնա գարձեք վտանգի առաջ են։ Խնդրեմ, զանգարեցեք կամ Facebook-ի վրա հարցրեք կամ հերախոսով այստեղ զանգարեցեք եւ ինձ եսեք։ Հայրենիք, թե Սփյուռք կամ երկու նակոյություն միջի ունենան։ Ինչ է ձեր գարձիկը։ Կամ ասենք հետաքրական հարցեր ասիկա, քանի որ այդ սովորական ավանդությունը, որ Հիսուսը մեզի պիտի բահե եւ Աստված մեզի Հայաստանը տված եւ սրբավայրը մնե, որտեղ Աստուծո օրհնությունը։ Է, ինչու Աստուծո օրհնությունը չի գա Ամերիկայի մեջ։ Եթե Աստուծո օրհնությունը չլար Ամերիկայի մեջ, մենք ամենից Ամերիկա չենք հավաքվել։ Ահա ասիկ մեկ անգույն է դիտված։ Քանի որ կհավանանք, որ անինչ որ բարի է, անինչ որ մեզի խաղաղություն գուտա, անինչ որ մեզի երկարացնե մեր կյանքը, Աստուծո կամ կնի։ Այդուր համար Ամերիկա հավաքված ենք, չէ՞։ Թեգուզ այսօր Հայաստանի 25 տարի անկախությունն է, գուզենք որ Ամերիկա ապրենք, կամ գուզենք Եվրոպա ապրի։ Ուրեմն սեներ, ահավասիկ աչքերնից գույր այդ ամփոխը հավաքված, միավորված ասենք, քանի գսիլեք դու գանք բարեր, ասենք երթան, բայց թե մի ուր երթան, իրենքա չեն գիտեր, քանի որ մեկը սկիզբեն ասած է, որ այդ կոմբին երթանք։ Մեկ անգամ եւս ասեմ աբուշների համար, եւ եթե վարգյամը դուն գեզի այդ ամփոխեն դուրս անես եւ հերույեն դիտես, գասես, արա, աստաբուշները ինչ են անում։ Նայենք ձեր գարձիկը։ Փարի լույս, ձեր գարձիկը։ Բարև Ստեփան։ Փարի վար։ Իմ գարձիկը դարավեն, որ լավ կլինի Ստեփան, դու ընդհանրապես քաղաքում փագես, հավաքես ու փազը սիկտի հետ քաշես գնաս։ Ինչ եղավ։ Պատված անասուն։ Ինչու։ Եղավ։ Ինչու, ինչ եղավ։ Անասուն ես դու։ Հա, եղավ դիքրան։ 10-ը ես տանում։ Դիքրան քու ժամանակը դա եղավ ուրեմն։ Այսպես ժամանակ է զանգում ես, ասում ես, կամ հետդ խոսիմ, կամ հետդ խոսիմ, կամ հետդ խոսիմ, ծրագրեն ելեմ խոսիմ։ Ինչ է հիմա անասունի դեղ դրիր ինձի։ Ինչ է, շուրջի անասունները դբաքսեցան։ Դարույնակ է սա դիքրան։ Հարցումս իդ կմնա։ Ասենք անասուններ։ Ասոնք են, որ մեզ ասում են, չէ՞, հрьяաներեն շուշ եղեք, չեմ գիտեր, աս ինչ բաներն սկսեք։ Ժամանակ էին անցկացնում դիքրան իրար հետ։ Ինչ եղավ։ Գամ այսօր թղերը չես արած փամ ունես, բայց ինչ որ է։ Թող աստվածները քոնում, նայես ցաղցերկովը սրի։ Քո աստվածները քո ավանագությունը մեծ ընդիքրանն հայ ժողովուրդի։
Pari lui Ստեր Գավձիկը։ Pari lo Stefan, անհավատալի բան մտեսա, որ երբեք չէի հավատար, որ Տիկնը տելեֆոնն է եւ քեզի համբատվե եւ միշտ քեզի գխնդրեր, մեծ-մեծ գխոսեր, պրոֆեսորի պես գխոսեր, կուզեր քովդ կար խոսեր, քանի անգամ ասի դիտան քեզի համար դեղ մտած ինձ հանգիստ է, այսօրալ քեզի գալի։ Այդքան Եվ դարձար, որ դու այսօր Ստեփանին հայում ես։ Ժամանակին հեծանի ես, մոռացար։ Վնաս չունի, նե։ Հիմա փամը բիցեմ։ Նե, հիմա փամը բիցեմ մարդիկ բիտ նեղվին։ Հայաստանցին միշտ իր մորթը քեզի օր մը բիդի ներգայացնե։ Շատ երգան որ մորթը շատ հանկիստ է, շատ երգան որ մորթը ասենք խառնովազ է։ Դիկրանը այսօր ինձին կներգայացրեց։ Հիմա ամեն հայաստանցինը թող չի նեղվին ինձ մե։ Ասկոմինները լավ են, բայց Տիգրանն է, աստեղն այցինք հոստելինք։ Եղավ։ Տիգրանին չես ծածեր, Ստեփան, միշտ պրոֆեսորի պես կխոսեր, այսօրալ մեր անգամ էլ ոնց որ բան հայլալը ցույց տվավ, քիդես։ Տեղերը չեր արած, այսօր տեղերը չեր արած։ Հա, բայց այո, քիդես ինչպես ասեմ քեզի, գովը լավ գաթը դրսես ամանացիշ լավ գովը վետրոյի մեջ ամանի մեջ գաթը լիք գլծնե ոտքով գզարնա գաթը դվար գնե դե ապտեսակ այրունին մեջ ուրին չեմ ծիվի վնաշուն անցիր արած սիրերիս անցիր արած ադիգայա իր մաշկը հանեց հայտնի եղավ որ ով է ինքը սովետական գրտություն ունեցող մարդը սովետական գրտություն ստացող մարդը վերջը դերեմը, ասենք, գիտես փաներ կան, մարդիկ կան, որ անգլերենով գսեն sleeping cells, մեկ անգամ են գարտնան, քանի որ իր մեջը մեղերջված է այդ ավանագությունը։ Պիտի դերը պիտի ներգայացնի, չէ՞, այսօր ադը ներգայ, բայց ինչ լավ, այլևս հրյաներուն չենք տպնար, վայ, վայ, վայ։ Ահա, դու ցանկավոր տելեֆոնն է, վրան քոչե։ Չէ, այլևս արի։ Չէ, այլևս արի չունենար, քանի որ մարդուն նայ Մարտու մի անգամ մեկ անգամ իրավանք կուտաս որ քեզի վիրավորի։ Երկրորդ անգամ արդեն աստված իսկ չի ներեր։ Իսկ հիմա հրյաները պիտի չներեն իրեն այլևս։ Եղավ, սպիրկ կամ հայրենիք, ով առաջ պիտի կործանվի։ Այս ժողովուրդը միշտ ճապարաշրջի գեղեր է։ Այսօր հոսե դրոնա 20 տարի հետո քեշլա նորենգետ երթան Հայաստան, հետո անդեղեն 20 տարի հետո նորեն ուրիշ տեղ է ստան։ Ադիգա միշտ եղել է Ստեփան Աստեվյալ Գերտա։ Այսինքն մի դեղ գմերնի, հաջորդ տեղը նոր գաբրի։ Ինչպես որ օրինակի համար ասկի 100 տարի առաջ Կալիֆոռնիայի մեջ հայերը ինչ էսել էր։ Հիմա օրինակի համար ասկի 200 տարի հետո հայերը օրինակի համար վերաթավնան Չինաստան։ Արդյոք կարելի է։ Չերևս։ Մենք 47-ին, մենք 47-ին Հայաստան գացինք։ Այո։ Հա։ Շատերը կարճ պանտալոնով գացին, մեր ուրակ խնդային։ Ամոթ է կարճ պանտալոն հակածես։ Հիմա հական իրենք էլ հակտին, աչքերին քիչ զարգացան։ Եղավ։ Շագաչուն, բարի, բարի լույս։ Թողասվածները բոլոր մեղավորներին։ Զիկոյե արկայությունը և էշությունը հայ ասկի մեջ մնացած բոլոր դեկետներին։ Փարի լույս։ Փարի լույս Ստեր Գավձիկը։ Ալո։ Այո։ Բարի երեկո, բարի Ստեփան։ Փարի լույս, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Ընկերդ մի քիչ զանգի այլևս։ Ալո։ Ինչպե՞ս։ Ընկերդ դիկրանը մի քիչ զանգի այլևս։ Սերիկ, շատ շնորհակալություն։ Վերջապես այդ Դիկրան գոչեցյալը Արնելիկը արավ եւ հետ այսու հետա քրքիր է այդ դեր երես բիդի ունենա արդյոք չեր խոսակցությունների մեջ քիչը գողեր անգիրտ օրեն եւ անզգամ վերջապես շնորհակալություն ձեզ բարոն Ստեփան որ այդ անասուն բարը օգտագործեցիք որ դեսնենք ով է անասունը իսկապես եւ անգիրտը որ ամեն անգամ այդպես քիչ գողոխե անամոթաբար դեսնենք սրանց հետ ու դեր երես կունենա արդյոք Եղավ, շնորհակալություն։ Ձեր այսօրվա ծրագրի անունը պիտի գոչեմ Դիկրանի մահկանացում։ Իսկ այժմ օրհնեցի հայ ժողովրդի դքիդությունը եւ անկարողությունը եւ բացահայտումը, թե ինչ որ այնես միշտ սխալ է։
ով հայ ժողովուրդ։ Եվ գիտեք ինչու։ Քանի որ մենք մեզի շատ, ասենք, մեծ կգարձենք, բայց վարգյան մգեցեք եւ այդ ամփոխին դուրս ելեք եւ նայեցեք թե հայերը ովքեր են այս աշխարհի վրա։ Արևդրական ծանոթություններ։ Արա այսով արա, արա, այս են մարդը չէ, որ հայերին ասում է ագուշ են։ Օրնեցեք դրեն Ստեպան մեզի, օրնեցեք, օրնեցեք։ Ես գնալու եմ հուլիսի 28-ին, երևյան ժամ 8-ին, Բարձել գալերի թատրի մեջ Բարթամ եկեղեցվո ներկայացմանը։ Ավտովթարի դեպքում պետք է դիմել ճիշտ բժշկի օգնությանը, որպեսզի կարողանաք ազատվել ձեր վզի, մեջքի, ուսերի, ծնկների ցավերից, ինչպես նաև գլխացավերից։ Դիմեք ավելի քան 10 տարի փորձառություն ունեցող հայ համայնքում սիրված եւ հարգված բժշկուհի Մարինե Փափազյանին։ Դիմելով Մարինե Փափազյանին դուք կստանաք գերազանց բուժում։ Զանգահարեք 818-779-7877։ Վարդան Ղրմեզյանը ունի 35 տարուց ավելի փորձառություն եւ ընկերության գործունեությունը ընդգրկում է Social Security SSI Medical Medicare խնամակալի աշխատանքի ընթացքում առաջացած մնայուն վնասվածքների փոխհատուցման ծառայությունների, ինչպես նաեւ դիմումների վերանայման եւ դատական լսումների միջնորդություններ։ Ընկերությունը առաջարկում է քափի ծրագրեր, նպաստներ եւ թոշակի օժանդակություն։ Քաղաքացիությունը պարտադիր չէ։ Մանրամասների համար զանգահարեք 818-957-2272 հեռախոսահամարով։ Արա այսով արա, արա, այս են մարդը չէ, որ հայերին ասում է ագուշ են։ Օրնեցեք դրեն Ստեպան մեզի, օրնեցեք, օրնեցեք։ Ես գնալու եմ հուլիսի 28-ին, երևյան ժամ 8-ին, Բարձել գալերի թատրի մեջ Բարթամ եկեղեցվո ներկայացմանը։ Սենև աստեղ ձեզի ուրախ լուր մոնի փոխանցելու, այս երեկվա ձրակրեն հետո աստված ինքի իմ հետը սկավի մեջ մտավ և սա, որ հուլիսի 28-ին Բարձել գալերի թատրի երկուան ժամ 8-ին ինքը ներգաբիտ կտնվի, քանի որ սա վերջապես տղաս մեկը աստված ամեն շիտակ պիտի բացատրե այս դկետ ժողովուրդին, ուրեմն աստված ներգաբիտ է այդտեղ, ձեր դոմսերը ապահովեցեք, քանի որ Եթե ինքը հոդելա եւ դու հոդելա, տրախտի ճամփան շատ ավելի ծուրին գալա ցեր փոլորին։ Եղավ սեներ։ Ուրեմն գնանք itsmysite.com/partam յետալ եւ դոմսերը ապահովել, քանի որ աստուծո ներկայությունը այդտեղ արդեն բացահայտեցի ձեզի, որ բիդելա եւ բի ծարմանակ վերեն, վարեն ու դեղեն բի երևնա աստված եւ աստուծո բի տեսնեք այդ օրը։ Ուրեմն աստինք առաջ Սպիր կամ հայրենիք, կոյադևելը ով ավելի շատ պիտի մնա, ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը։ Հերադեսերին մի նայեք, խնդրեմ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք միակ ձեր շուրջը նայեք, ոչ միայն հայերն են։ Հա։ Ալո։ Այո, լսում եմ ձեզի։ Հերադեսերին ցայնի իջեցրեք, քանի որ Աստված չէ կարողացած այս հարցը լուծել, որ դուք դիտած ժամանակնիդ ես ցեզանից առաջ եմ։ Ալո։ Այո, լսում եք։ Հիմա լսում եմ ցեզ, այո։ Դուք մի հատ ձեր շուրջը նայեք, տեսեք հայերն են ամբողջ աշխարհով սփռված։ Ալժիրը լցնել է Ֆրանսիա, Գերմանիան ամբողջ թուրքերով է պատված։ Այո։ Բայց սիրելիս, մենք հայերս աշխարհի խելացիներն ենք, չէ՞։ Թուրքը թուրք կմնա, ալժիրացինը ալժիրացի կմնա, բայց հայը առաջին քրիստոնյա ազգն է, ամենախելացին է մեջերն են։ Եվ որտեղ որ հայը լինի, շնացնում է։ Շնացնում է, ոչ թե շնացնում է, շնացնում է։ Այո։
Չէ, չեք կարծեր։ Եվ շատ գիտսուկներին, ինչպես Տիգրանն է, շատ բանի տեղ մի դրեք, ինքը որ խոսում է, իմ ծիծաղս է գալիս։ Հիմա վրա հետ կնաց, այլևս պիտի չի ծիծաղես, քանի որ ինքը պիտի չի խոսի այլևս։ Իսկ ինչի, մեկ վարկյանում 100 անիմաստ անկապ բառեր էր ասում։ Հա, ադորանալ, հետաքրքրական է։ Եղավ, շնորհակալություն, Փարի Լուիս։ Սեներ, հայը ուր որ կացած է, չէ շնացած, շինեցուցած կամ շինացած, այլ շունի նման է ապրած, որ հետո մարդ ըլլա չէ, ուշադրություն եք բամության մեջ։ Քաղթեն հետո Լիբանան եղան, ճամփաները կբարգեին, եթե թեթեղեր բաներ, հետո աշխատեցավ ինքին իրեն համար, որ ավելի լավ դեղ բարգեցելով, կորձրավ, շունի պես աշխատեցավ։ Ամերիկա եկակ շադերնիտ, մեջ ելալով ես 3 կորձ կաշխատեի։ Արդու գեսոր իրգուն դա եւ մեմնա Թբրոց կերթայի, համալսարան կերթայի։ Ես շունի պես ապրիլ չէր ադիա, հիմա կե որ հանկիս կնենք։ Հետո իմ աս ամենորածես ինձ համար էր, որ ես ավելի լավ լամ։ Եվ ոչ թե հայ ասկը ավելի խելագրական է լամ։ Վարյամը եւս էներ, այդ միավորված ամփոխը, որ ասենք կոկովի ալակված եւ գերտա ինքնա չգիտե ուր գերտա, վարյամը դուք ցեզիալոր մեջ են ցուրս անեցեք, եր հերվից մեկը նայեցեք, որ այս աբուշները ինչ են անում։ Ձեր գարձիկը։ Բարև Բարոն Ստեփան։ Փարի Լուիս, ինչպե՞ս եք։ Լավ։ Բարոն Ստեփան, հարցը այն է, որ մենք նեղած պտած հաստատությունների իրավիճակում ենք ապրում։ Մեր ղեկավարներն էլ, մեր կրոնականներն էլ, բոլորն էլ պերանո հոդած շների նման մեր վրա բռնադրական իրավիճակ են նման։ Հետաքրական է, այո։ Եվ ինչու այնադեն է, որ ժողովուրդ, այսինքն ես եւ որ գարդահայտվեմ այդ տեսակի ժողովուրդը թեմը սկելը։ Արդյոք իրենց կնպաստե, որ իրենք աբուշի դեղ թրված են։ Այսօր եթե երեխային, ասես, որ երեխային Աստված բաբան պիտի քա վրատ կխնդա։ Քանի երեխան գիտե, որ Աստված գոյություն չունի։ Բայց քանի որ ձնող կգբարդացրի իրեն, եկեղեցին կբարդացրի իրեն, աբուշի դեղ թրած են, ամեն մարդ կզապարեն։ 2007 տարի դվականից Օսմանական օրենքի մեջ ենք ապրում։ Այդ օրենքը մինչև այս օրս չի զարգացել, ոչ էլ կզարգանա։ Հալելույա, հալելույա, ով որ ամիրայա, ամիրայա մնում, ով որ բարձ խեղճ ժողովուրդա, ոտնագողում է, բռնադրվում է, շատ վատ իրավիճակ է։ Շնորհակալություն ձեր անգեղծ արդարադության համար։ Փարի, Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Անգեղ ձոր եմ մարդը հայդայդվեցավ, գիտեք ինչու, կանի ամպոխեն թուրս ելաց է եմ եկատ կնայի, մենք որինակա համար կոյություն ինք, մենք աշապատ նավասարդյան խաղեր եկա, բիտ երդանք ատ դեղ հավակվինք ամեն, և վստահեմ սերներ, վստահեմ, 5 շապտի օրը, ուրպատ օրը, շապատ օրը, գիրագի օրը, բանկո թոմանը նորեն պիտ կրավենք, իհարկե ես հոտ պիտ լամ, քանի որ գրբակ արածենք, Ձագասայլի նոր ծևը պիտի ներկայացնենք, նոր ինչ որ 2018-ին էլա, եւ պիտի փորձենք ժողովրդին գումար հավաքել, որ այդ նորությամբ երթանք, նորությունը ներկայացնենք, քանի որ այսօր գաբրինք Ամերիկայի միացյալ նահանգներու մեջը, ոչ թե Օսմանյան գայստության մեջը, եւ մեզ իր ավասություն դրված է, որ այս բաները գադարենք, բայց նորեն 4 օր բանկոթոմանը պիտի գրավենք, եւ հետաքրականը գիտեք ուրեւ, չէ՞, գիտեք որչապ ուրախացանք, եւ որ Օրդողանին բանի բահակները հիմա արդեն սև ցուցակի վրա թրվեցան, ասան սիմդես ինչ բաղեցավ, գիտես այս երեք այսօրվա 100 ասիջան դակուճա մեջը բաղչուր խմելու պես փամը եղավ, ասանք մտածող մարդիկ կան ցեներ, եւ գոչվում ենք խելացի ժողովուրդ, խելացի անհատներ շատ ունենք, բայց ժողովուրդ հասկացողությունը։ Փարի Լուիս, ձեր գարձիկը։ Ստեփան։ Այո։ Լսես, նայ, դու լավ ես այդ անասուն դիկրանից։ Հովհանես Բալայանին ինչ հայոյանքներ է տվել։ Ինչ հայոյանքներ, Հովհանես Բալայանը ցայնակրել է իր դարիքին Թուրքի դա պոլիցիայտն է։ Դու ես զգուշ եղիր։ Իրեն ոչ պատասխանը հենց որ խոսած անջատ է, այլ անտակ խուժան է դիք։
շատ վատ մարդ է, Հովհաննես Բալայանին տելեֆոնը նայ ինչ արյակներ է տվել։ Ո՞ր չափ ժամանակ ես Սփյուռքի մեջ գաբրիստուն։ Ես։ Հա։ Ես Ստեփան։ Այո։ Ես Պերուդի ծնունդ եմ։ Այո։ Բայց 42 տարի Հայաստան եմ ապրել, հիմի արդեն 30 տարի է համարյա խոսեմ։ Գեծե ամերիկան, չէ՞։ Երկար ապրի ամերիկան, չէ՞։ Հա։ Էջտե։ Էջտե։ Երավ Ստեփան։ Երավ շնորհակալություն։ Փարի Լուիս։ Ես ակսեներ ոչ շապ կարևոր է ամերիկան։ Փարի Լուիս ցել գավձիկը։ Երավ Ստեփան։ Երավ շայա։ Հերադեսինի ցային չեցրեք։ Բարև Ստեփան, բարև։ Բարև։ Շատ հետաքրքրական եւ շատ կարևոր հարցում է այսօր միջը դասենք հայդակրիտ միջը։ Բայց բազմաշխարհը շատ բարձր է, եթե քիչ մը բաքվության ուշադրություն դարձնենք, դիզի դեսնենք, որ տարեր շարունակ ունեցած ենք դարձեր երկիրներում, այս դարձեր քաղաքներ, խոսքս հայ քաղաքի մասն է եւ ոչ թե օդարը ասենք ոչ հայ քաղաքներ, թեպետ նույնալ անոնց կվերակրվի մեր հազարավոր դարիներ, ասենք ոչ թե հարյուրավոր, հազարավոր դարիներ հայ քաղաքներ ունեցած է եւ միշտ ցուլված են, այսինքն փոքր մասնություն լալը ինքնապերապար բնության օրենքն է, գծուրվի մեծամասնության մեջ։ Հայը միայն գրծած է կոյադևել իր հողին վրա, իր բնիկ երգրին վրա, եւ այդպես ալ գշարնակվի, թեգուզ եթե օդարներու իշխանության դակ եղած է։ Հիմա օրինակի համար նայեք Օսմանյան գայսրությունը, օրինակ 700 տարի Թուրքիո դիրաբեդության դակ եղող համշեններ ունենք, որ իրենց տակավի մշակույթը չեն գործընծուցած, այսինքն մշակույթելով հասկանանք իրենց երկերը, իրենց բարերը, իրենց առօրյա սովորությունները, ես գրոնկը մշակույթ չեմ նկատել։ Այո, չի այլոց մշակույթը գրոնկեն շատ ավելի խորը արմատ սկզբից։ Այո, գրոնկը անցողական է, գուկագերտա վաղը։ Այո, այո։ Այսինքն համշանները իրենց ուզելով մահմեդական դարձան, քրիստոնյաները ճուզելով քրիստոնյա դարձան, վաղը երկու նա գփոխվին։ Դամ ճուզելով, կարևոր չէ, ճուզելով դամ ճուզելով գրոնափոխ եղած շադեր կան, բայց մշակույթը գմնա եւ գկոյադեվե միայն իր հողին վրա։ Երցապածածրել։ Այո։ Այսինքն բայց հիմա օրինակի համար հարցում արմադախիլ եղանք մենք։ Այո։ Մենք արմադախիլ եղանք մեր բաբենական հողերեն։ Այո։ Մորցանք մեր խավարապարփարները, մորցանք մեր դարազները։ Հարցումը գա այստեղ։ Մորցանք մեր դոները, դեսերը։ Բայց հարցումը գա։ Մեր ավանդությունները, այո։ Մեր զավակները այսօր իրենց համար Սուրբ Հողը Ամերիկայի հողն է։ Սա իրենց երկիրն է։ Արդյոք այդ մեր բաբենական հողերը հասկացողություն են պիտի դառնանք մեր զավակների հողերի իրավունքը։ Արդյոք մեր զավակներուն, օրինակ համար ես իմ աղջիկանս պիտեմ թում մարաշի ուրֆայի ժառանգորդն ես կամ ամերիկայի դերն ես, որ մեկը մեզ ավելի բադի մինը։ Չէ, եթե ամերիկա ծնած է եւ ամերիկայի միջավայրի մեջ գմեծնա, այո, չի գրնար երկու դարբեր հագասական մշակույթներու դեր դառնալ, եթե նույնիսկ փորձե, ադի ժամանակավոր կլինա։ Վերջիվերջո պատմությունը մեկ սերունդով, երկու սերունդ չէ, ժողովրդի մը պատմությունը գճափվի իր հազարամյակով։ Եվ հետևաբար չի գրնար մեկ սերունդ մը որոշել իր ժողովրդի պատմական ճակատագիրը։ Բայց արդյոք պետք է իմ զավակիս բանկոթոմանի քրավազի հասկացողությունը այսօր պետք է ես իրեն փոխանցեմ։ Որպես պատմություն քեզ չէ, որպես գիտություն գիտնա, որ իր անցյալը ինչ եղած է, եւ անգերեդով իրեն կմնա, թե ինքը ինչ պիտի որոշի իր աբական ինչ պիտի ըլլա։ Եղավ, շատ շնորհակալություն։ Խնդրեմ։ Շնորհակալություն, Փարի Լուիս։ Շնորհակալություն։ Փարի Լուիս։ Սեներ, գիտեք որ վերջերս կամ վերջերս չէ, ներգայիս Հայաստանի կառավարությունը նոր որոշում ուզե գայացնել, որտեղ
հայաստանյաց արաքելական եկեղեցին պետական եկեղեցի հասկացողություն պետք է ելա ատկելուր ունիք, այսինքն հայաստանի հանրապետությունը, ինչպես որ ասենք թե իրանյան կառավարություն ունի իր մահմեդական պետական օրենքը, գրոնքը, հայաստանի կառավարությունն ամբիդի ընդգրկե այդ քակա երկրուկը, որ հոգդեմպերին գուկագոր ասենք ինչ մը պիպիպի թավակե, որ քակայինները լավ խառնվի, իբր պետական քոյություն ունեցող մի հաստատություն, արդեն աֆերիստներով լեցուն են, հիմա որ պետական դառնա, գիտեք այդ ինչպես անգլերենով ասեմ paperwork-երը մի չատնա, եւ որ պետական դառնա, գիտեք ինչ ասել է, չէ՞, որ շատ մարդիկ, որ ենթակա չեն այդ հավատքին, արդեն իրավասություններ չեն ունենալ, քանի որ կառավարությունը շատ ավելի ազատամիտ է, քան թե ծայրահեղ գրոնական հասկացողությունը իբր բերության մեջ է, եւ ահա վասիկ մեր Հայաստանի Հանրապետության ազատ անկախ 25 տարի է, որ գաբրի հանգարձակի գտնա աբուշներու գոմե ռեգավարված, քանի որ վերջ-վերջո ամեն օր պիտի ինչ ասեն, ով աստված որ վերնես Երուսաղեմ մեզի դար, բայց հետո Երուսաղեմի մարդիկը տնտանոտներ բիջինեն, բի դրամացեն Ադրբեջանին, որ գրագի Հայաստանի վրան, հետո հբարդությամբ Իսրայելի մեջ մարդիկ դեսահուսողական ժապավեններ պիտի պատրաստեն, ասեն, նայեցեք մեր զենքերը ինչպես լավ գաշխատին, եւ որուն վրա, Հայաստանի վրա, եւ հետո այդ գերերականները, որ իրենց ուղությունը դեպի Երուսաղեմ է, քանի որ այդ հրեական գրոնքը ստեղծված է, որ աբուշ դարձնեն մարդիկ, եւ հետո մենք հբարտ պիտի լինենք, որ մենք պիտի կոյադևենք իբր հայ ժողովուրդ, ինչ ասել եմ այս աբուշ ասկին, որ չի կարող դեսնի աբական, այլ մի անթի իր արորիայով section 8-ը բետագան նբաստը, եւ Մեմնելես հետո տրախտ աստուծո աչին եմ կամ ցախին եմ, արև դրական ծանուցումներ, քանի որ օրնեցի եւ բահբանեցի լիբանանցի Արամ Արաչինը եւ հայաստանցի Կարեկին երկրորդը, Փարի Լուիս։ Արա էսը վարը, արա էս է մարդը չէ, որ հայերին ասում մի աբուշ է, օրնեցեք դրեն Ստեպան մեզի, օրնեցեք, օրնեցեք, ես գնալու եմ հուլիսի 28-ին, երևյան ժամ 8-ին, Բարձել գալերի թատրի մեջ Պարթան եկեղեցվո ներկայացմանը։ Դավրյան իրավաբանական գրասենյակն ընթարցակելով իր գործունեությունը եւ տեղափոխվելով նոր հասցե, ձեզ է առաջարկում իր ծառայությունները։ Ունեցել եք անձնական վնասներ, դուք կամ ձեր հարազատը ենթարկվել եք ավտովթարի, սայթակել կամ ընկել եք ինչ-որ սեփականության տարածքում, տուժվել եք շան հարցակումից կամ կծածից, չարաշահվել են ձեր աշխատանքային իրավունքները կամ ունեք ապահովագրական հայցեր, ուրեմն մի հապաղեք, զանգահարեք անվճար եւ արդյունավետ խորհրդակցության համար։ The Stage California Fusion Restaurant and Cafe. Այցելեք ձեր հաճելի ժամանցի եւ գալի կարիքների համար։ Ուր հիանալի միջավայրում հարմարավետ սրահում Fusion խոանոցի համադամ ուտեստների բարձրորակ սպասարկմամբ կարող եք վայելել նաեւ բացօթյա պատիոն կենթանի երաժշտության ներքո։ Այցելեք եւ համտեսեք խոարարների հատընտիր նմուշները։ thestagecafe.com կայքից ծանոթացեք ներկա եւ գալիք միջոցառումներին ու համերգային ծրագրերին։ The Stage Fusion Restaurant.
Արա այսով, արա։ Արա, ես են մարդը չէ, որ հայերին ասում մի ապուշեն։ Օրնեցեք դրե Ստեպան մեզի, օրնեցեք, օրնեցեք։ Ես գնալու եմ հուլիսի 28-ին, երևյան ժամը 8-ին, Բարձել գալերի թիատրի մեջ, Պարտամ եգեղեցվո ներգայացմանը։ Սեներ այստեղ Սուրյայեն Հալաբեն, Ալեպո, Ռաֆին գսե, Փարելույս Հալաբեն, հաստատ չեմ գվնալ ասել նախ ով գվերանա, բայց գվնամ ասել Հալաբը, որ մայր քաղուտ էր, այլևս չէ։ Մնացածը դուք հասկացեք, Փարելույս։ Սիրելի Ռաֆի, Լոս Անջելեսը արդեն դարձած է մայր քաղուտ, քանի որ երկրակունտի բոլոր հայրերը ուզում են Լոս Անջելես հավաքվեն։ Վաղը 100 տարի հետ Լոս Անջելես նախորդություն չունենար, այն ժամանակ ուրիշ տեղ էր տանք։ Սա, գիտեք, գնչուները, որ իրենք արևելքեն ելան և եկան դեպի Եվրոպա, նախքան Եվրոպա և Աֆրիկա անցնելը հաստատվեցան Հայաստանի մեջ։ Եվ իրենց ամենաաբահով դերն էր։ Սա ճշմարիտ պատմություն է, Աստուծո հետ կապ չունի, բա։ Ուրեմն, եւ եթե ուշադրություն եք կնչուներու լեզվին մեջը, լեցուն հայերեն բարեր կան, կոկտակորձեն։ Բրբդեցեք կիմանաք, Աստուծո հետ կապ չունի ասիկա։ Քանի որ միակ երկիրն է, որ կնչուները չեն։ Եվ մինչև այսօր Հայաստանի մի քանի քյուրեր կան, որ կնչուներու այդ հայրավոր դարի առաջվանի հաստատված քյուրերն են։ Արդյոք նրանց, գիտեք, միշտ կնչուներուն ասանք վատ իմաստ կուտան, նրանք խապեպային, նրանք ասանք կնեն, ադանք կնեն։ Արդյոք մեր վրան ասած է, որ մենք արդեն մեր երկիրեն դուրս ելենք, ուրիշ տեղեր երթանք, քանի որ գարձես, քանի որ այդ հողը մերը չէ, այլ երկրակունտը մերն է, չէ, դեր դիրականն ենք մենք։ Ուրեմն հայրենիք կամ սպիրկ, բայց եթե բադայի որ Հայաստանի մեջ հայաստանյաց արաքելական եկեղեցու իբր պեդագան գրոնք ընդունվի, գիտեք, երկիրներ կան, որ զինվորական հեղափոխություն գլա և զինվորականները կան կառավարության մեջ, ցեզի կվստահեցնեմ, որ այդ գղերականները հեղափոխություն ունեն և կթարնան իրենք ղեկավարը Հայաստանին, այդ ժամանակ Ստեփանը իսկապես ասելիք կունենա։ Բայց համբերեցեք, հոգդեմպերին գուկագոր։ Փարելույս, ձեր գործիքը։ Փարելույս Ստեփան, ինչպես ես։ Ես լավ եմ, դու ինչպես ես։ Լավ, լավ։ Ստեփանը, որ ասպես Բանգոթոմանը գրավեցին, այո, ուղղակի ինքը լավ երկա, բայց Բանգոթոմանը որ գրավեցին, իրանք չեն ասում, որ երկրորդ օրը 2-3000 հայ կախեցին այդ գրավելուց հետո։ Չէ, բայց Բանգոթոմանը որ գրավեցին, արդեն թուրքերը գիտեին, որ պիտի գրավեին, քանի հայերը լրտեսությունը ազեին եւ դված էին պատմությունը, եւ հաջորդ օրը 4-5, այսինքն հաջորդ օրը արդեն դուրս հան ելան, չէ, փախան։ Ճշմարտության մասին պիտի չի խոսենք, բայց ամեն հերակրականը գիտե գուրե, ես դարիներ առաջ ասացեմ, հիմա կանորեն գսեմ, իրականչու ժամանակ որ հայ ժողովուրդը Բանգոթոմանը գրավեցին երկը երկե, թող վարյան մանտրատավնան, որ այսօրվա Բանգոթոմանի ժառանգորդները, որ Թուրքիո հիմնական բանն է, տրամադունն է, քանի տրիլիոն դոլարների դեր դիրական դարձած են երկրակունտի վրա, իսկ մենք, որ աշխարհի ամենախելացին ենք թուրքերի ովեր, թքած ենք թուրքերի ուրա, մենք խելք ունենք, նե թուրքերը ուր էին, թեր մոնգոլներում է չենք ու կային և այլն, մենք այսօր Հայաստանի Հանրապետության բանկը արդեն անուննա փոխված է, լուծված է, քան թե տրամադունը սվի, բանկ եղած է, արդեն հոտ ամենամեծ գորուստն է, իսկ ինչ է մեր արժեքը այսօր այդ նյութական արումով։ Վարյամը, այսինքն մարդիկ չեն ուզեր ճշմարտությունը տեսնել, բայց Բանգոթոմանը գրավեցինք։ Լավ բիդելա։ Ստեփան։ Այո։ Բացի այդ երկից մի հատ էլ երկում են Ստամբուլը պետք է դառնա հայերենով։ Գիտես այդ բոլորից հետո մեզ ինչը մնաց։ Երկերն ու վերքերը։ Այո, այո։ Իմը բանը լավ արածնեմ, որ Տիգրանը Բալայանին զանգում է, Բալայանը չի խոսում, ես տենում եմ ինքնա տելեֆոնը փակում է, նույնը դու արա։ Չէ, այլևս չլա։ Նա այլևս Աստված ինձի գսե, քանի Փարտամ եկեղեցու Աստվածը դարբերը միս Աստվածներից, մենք միշտ իրար հետ կապի մեջ ենք։ Ինձի նախորդ արդեն գսել, որ Տիգրանը եպ կզանգեր։
Հասկացար, արի չի լար այլևս, այո։ Ստեփան։ Նայ։ Ստեփան, իսկ ես ծուլման հարցը, եթե դու կալչուրով բացրես մշակույթով ժողովրդից։ Այո։ Այո, դու չես ծուլվի։ Շատ կարևոր բան ասեցիր։ Շատ-շատ կարևոր բան, ասեցիր, որ 20 տարի առաջ ես էսի, բայց Էշե Աբուշե Ստեփանը ասված չունի, անանք բաներ չեն գնալու։ Ես չի ասի Աբուշա։ Ստեփանը կասեի մի քիչ կոպիտ է, բայց Աբուշ չի։ Ա ժողոված ժողովրդին հետ գոբի դեմ։ Ա ժողովրդի հետ գոբի դեմ։ Ստեփան ջան, դու քալչուրով բարձրես, դու չես ծուլվի։ Այո։ Բայց ես պատմության մեջ շատ գիտեմ, որ նվաճողները եկել են մի ժողովրդին նվաճել են։ Անոնք որ նվաճողներն են ծուլվել։ Այո։ Քանի որ նվաճողները, նվաճողները վերջում ծուլվել են նվաճողների կողմից։ Այո։ Բայց ճշփախտապար, բայց իրականության մեջ իմ կարծիքով եւ սփյուռքում մեր վրա վտանգ կա ծուլվելու։ Իհարկե։ Եվ Հայաստանում էլ վտանգ կա։ Այո, երկու տեղը հավասար վտանգ ունի, գիտեք ինչու։ Քանի որ զարգացած ազգ չենք եւ քանի որ անուշաթիր ենք մեր մշակույթի հանդեպ։ Ինչպես մեր մշակույթը հիմա բավական հետ գնաց։ Հետ բավական։ Գոյություն ունի։ Մշակույթ գոյություն ունի։ Ես մենք հիմա չունենք։ Այո։ Ես նայում եմ մեր արվեստագետներին, Հայաստանի այն մակարդակը, այն բանը չունի, բայց երևի դա ժամանակի հարց է, որտեղ կյանքը վատ է։ Եթե մի ազգ տվել է այդպես մարդիկ, ես կարծում եմ նորից կտա։ Օրինակ նայ պատմության մեջ թուրքերը ոչ մի հայտնի մարդ չեն տվել ջինես։ Այն մարդը, որ գկա կասի մի հատ ջինես թուրք, ես նրա ճակատը կպաճեմ։ Բայց այդը տվել են։ Այո, բայց նայեցեք, ուտեղում է մենք վտանգի տակ ենք։ Չէ, բայց ուրիշ հարց մեկա։ Թուրքերը չեն տված, բայց աշխարը կրաված են։ Հայերը տված են, ամեն մեկը իր դունը կրաված է միանտե։ Ստեփան, այն ժողովուրդները, որը ստեղծագործ չեն կարող ստեղծել, նրանք կողանում են ուրիշինը։ Այս ստեղծագործողն ամենը բահում է իր դունինը։ Ստեղծագործողն ամեն բահում է իր դունինը։ Եղավ, շնորհակալություն, Փարի Լուիս։ Հայերի ամենամեծ ճշփախտությունը գիտեք որ էսերն է, որ մենք ընդհանրապես որ գտեսնենք, որ մեկը փամը կարող է անել, թիգուն չենք կանգնիր։ Սա է մեր հիմնական ամենավատ կեցվածքը։ Բացի եթե աներեսի մեկը լա եւ մարդոց բարդատրե։ 20 տարի է ծրակիր եմ անում սեներ, 20 տարի է։ Եթե ես սովորական հայի նման վարվեին էսեզի հետ, հիմա ամեն ինչ կգայանար։ Իքիդեք ինչպես է սովորական, չէ՞։ Ծրակիրս սկիզբ եւ վերջը աղոտկովը սկսեի։ Գաթոյգոս ընկուկարոսկովս կնստեր, բայց ես կմնայի իրեն հայոյեի մտքես։ Բայց կովս կնստեր եւ դրամների մեջ կխաղայինք միասին։ Ես պետքություն չունիմ ադոր։ Ես ասում եմ, ծրակիրներ կան, որ իրակորձվում են, նրանց օժանդակեցեք։ Ադիգայա չի լինում։ Ինչու՞։ Քանի որ ինչպես որ գսեն, լացող երեխային նույնիսկ մայրը գատ չի դար, եթե չի լա, չէ՞։ Մայրը գեցած է, գատ ունի իր մեջը, կամ սառնարանն է, կամ գուրցկի մեջը։ Ամոթի ադանք բաներ չես իր, հայերը գուրցկի մեջ են գատ կուտան երեխային։ Չէ։ Բայց եթե երեխան չի լա, մայրը ոտքի չեն լեր, գատ չի դար երեխային։ Գիտեմ հիմա ցախ կողմի աբուշները շատ աբուշ բաներ միցեն, բայց վնաս չունի։ Միասին ճանապարհի ելածենք, ես ձեզ մի առաջ եմ, իսկ դուք մնացեք ձեր դեղը։ Իսկ այժմ Փարթամ եկեղեցու Աստվածը պահանջում է նույնական, որ կարողանա ասիգա իրակորձել, որ մենք եւ դուք իրար հետ միասնապար մեր ասկի փարապանել եւ մեզ խոսքերս էլ։ Տերևս քիչ շատ ծրակի մեջ անակ կնենք։ Ուրեմն արևզրական ծանոցումներ։ Արա ես վարը։ Արա ես իմ մարդը չէ, որ հայերին ասում մի Աբուշը։ Օրնիցեք դեր Ստեփան մեզի, օրնիցեք։ Ես գնալու եմ Ուլիսի 28-ին, երևի ժամ 8-ին, բարձել գալերի թատրի մեջ Փարթամ եկեղեցվո ներկայացմանը։
Gauchos Village, ավանդական բրազիլական steakhouse Glendale-ի կենտրոնում։ Gauchos Steakhouse-ի ճաշացանկն առանձնանում է էկզոտիկ համերի ու բույրերի անզուգական համադրությամբ։ Համեցեք եւ ճաշակեք ախորժալի նախուտեստների, թար մաղցանների եւ տաք ճաշատեսակների բոլորովին նոր ու լրացված տեսականի։ Փորձեք Նրբոհան Պիկանյան ու անմահական խորովածի այլ տեսակները։ Եվ իհարկե չմոռանաք անտեսել ամենասիրված բրազիլական ըմպելիքը՝ Caipirinha։ Դե իսկ կրկոտ սամբայի ռիթմերն ու գեղեցկուհի բարուհիները ձեր երեկոն պարզապես անմոռանալի կդարձնեն։ Բացահայտեք բրազիլական խոհանոցի լավագույն նավանդույթները Gauchos Village-ում։ Արա էսը վարը։ Արա էսը մարդը չէ, որ հայերին ասում մի ագուշեն։ Օրնեցեք դրեն Ստեպան մեզի, օրնեցեք, օրնեցեք։ Ես գնալու եմ հուլիսի 28-ին, երևյան ժամ 8-ին, Բարձել Գալերի թատրի մեջ Արտան Եղերեցվո ներկայացման։ Իմիջալոց ցեզեսեն, որ օկոստոսի շոչաբույդյուդես, որ հայկականը բիդվա վերակրեն արևելքի մեջ, ինչպես ռուսի ցեզի օտոնավի փոլոր դոմսերը արածեմ, ծեր դրամովի հարգի դուք չի լայքնի չի գնարանել հիմա կմնա բանտոկների հոթելների սենյակները ապահովեմ մի քանի հատ քիր կննեցեք ուրիշ բան չեմ ուզեր ուրիշների նման չեմ ասե որ որբ երեխա գա արևելքի մեջ պետք է հեթամ իրեն ջաշ տամ եւ այլն եւ այլն մի քանի հատ քիր կննեցեք այդ դրամով քանթե որ գլանդերի մեջ լևներու վրա լերմա լերան վրան լերմը սարկեմ քանի ես հայ եմ ես շինարար եմ ես ամեն ինչ գնեմ չէ մի դեպքում Տոկիո, Հոնգ Կոնգ եւ այլն եւ այլն եւ ավերակրենք հայկականը, քանի որ շատ հայեր այցելած են իրենց փառապանելու համար, բայց ոյ մեկը չէ ավերակրած, որ 700 տարի հետո մարդիկ ասեմ որ փաստը ունենք։ Փարի Լուիս Ցերգավձիկը։ Բարև Ստեփան։ Բարև։ Ես նախ շնորհակալություն եմ հանում հայցին եւ ողջունում եմ ձեր հաղորդումը, ինչու համար քանի որ բոլորին հնարավորություն եք տալիս կարծիք հայտնելու, այո, հրաման առնելու, այլ կարծիք հայտնելու։ Եվ ովքեր էլ որ չգիտեն, լսում են մեր հայ ժողովրդի մասին, որպես ավելի ստիկ իմանան, որ դեռ ցավոք սրտի շատ շատ դեռ չգիտեն, թե ինչ բան է հայը։ Ես կուզեի, որ ուղղակի ցանկությունն է այդպես, որ գոնե գա մի ժամանակ, ոչ այնպես լինի, ոչ հրաման դուրս գա, ով որտեղ որ ծնվում է, այնտեղ է թողանը, որպեսզի այսպեսի խոսակցությունը չլինի, քանի որ ստյուրք աստված բառը ինչից առաջացել։ Մեր հողերը, երբ որ գրավել են ու սահման են գծել, ովքեր որ իրանց տան մեջ են մնացել, կոչվել են ստյուրք, ստյուրքի հայեր։ Այո։ Ոչ թե իրենց տունը չեն թողել, չեն գնացել, ապրել են նույն տեղում, բայց օտար արդեն օտարների ձեռքի տակ։ Ուրքը դա է այլ, բայց երբ որ ես ու կամ հայրենիք, երբ որ այդ հաղորդում է դուք բարում, ես շնորհակալ եմ դրա համար, որպես բոլորին են ունեմ, որ հասարել են հետաստուը։ Մի մորնակ, որ հայրենիքի կոյությունը, այսօրվա հայրենիքի կոյությունը սպյուրքի պատճառով է։ Այսինքն, սխատով չի հասկանան։ Եվ որ արևմտյան Հայաստանը, որ կոյություն չուներ հարյուրավոր տարիներ, եւ թրքական այդ անկլենոգս են so-called հայերու հանդեպ այդ մենց աշխատանքը, որ դարվեցավ, պատճար եղավ, որ հայեր մանավանդ Վանեն 150 000 հոգի Արմենակ Եգարյանի ղեկավարությամբ թեպի Երևան հասան։ Եվ ճամփան ինչ որ մավթիկ մնացած էին Մուշեն ուրիշ տեղերեն, մտան Երևան։ Եվ սփյուրքը հայեր էին։ Իհարկե, այսօրվա Հայաստանը պատմական Հայաստանի ամենան ոչ նախընտրելի շրջանն էր։ Քանի որ թուրքերը եւ ազերիներն էին ապրում այդտեղ։ Բայց եթե որ հայերը մտան եւ հետո ներքախտի ժամանակ որ ավելի շատ նորեն սփյուրքի հայերը եկան, այսօրվա Հայաստանի բադիվը դվին, որ Հայաստան գոչվի։ Մարդիկ թող չի մոռնան։ Այն ժամանակ սովետ միության ժամանակ, եթե ներքախտը չլիներ, պետք է լիներ ավտոնոմ ռեսպուբլիկա։ Ռուսերեն ասած, որտեղ պետություն պետք է կոչվեր հայկական պետություն, այլ պետք է կոչվեր ավտոնոմ ռեսպուբլիկա, որը որ Արցախի նման։ Եվ սովետին գնացին, հիմա հայերենիք չունեն։ Այո։ Փասորիները, ապտաները, դա է լինելու, բայց երբ որ
իրականաց լինի որպես պետություն կոչվի։ Եղավ, շատ-շատ շնորհակալություն։ Մեկ զանգ եւս ստանեմ եւ հետո իմ վերջին շնորհակալություն։ Շնորհակալություն, Փարի Լույս։ Փարի Լույսեն, ես արաք եմ անում, որ ցուցախոսեք եւ հետո ես իմ գարձիկս վիճանեմ։ Փարի Լույս, ցեր գարձիկը։ Փարի Լույս Ստեփան։ Փարիվ։ Փարի Լույս։ Ստեփան, մի քիչ արա բանի Իսկիսպա, ասեցի, մենք իսկ դուրս ելենք մեր վիճակին եւ երվիստես մենք։ Այո։ Որ ինչ է, ինչ է, right։ Հիմա ամբես գերեւի որ մենք ինչ կանալ ունենք, ինչ որա դնենք, այդ մեծ ուժերը ինչ որ որոշեր են, մենք դնենք։ Քանի որ մենք արդեն դարձած ենք խամաճիկները այդ մեծ ուժերին, չէ՞։ Անպայման, այսինքն նույնիսկ Ուկրաինան մեծ ուժերուն։ Այո։ Գիտես ինչու։ Գաբվաճի։ Հերի, հերին է, չէ՞, Թորոնտոյից է զանգում։ Այո, հերին եմ Թորոնտոյից։ Հերի, գիտես ինչու։ Իրաքի, Իրաքի պատերազմը ինչպես Սադդամը գործընծուց, գիտես։ Քանի որ Ամերիկայի ղարավարությունը մեծ գումարներ դրամատրեց Սադդամի զինվորական ղեկավարության եւ մարդիկ լրտեսություն արեցին եւ Սադդամը վերացավ։ Հայը դրամի համար ամեն ինչ կանի։ Այսօր մենք այդ իրավիճակի մեջ ենք։ Հայը ավելի վատ է, ավելի վատ է, քան թե այդ ամենը հասարակ այդ քյուրդը կամ արաբը կամ այդ մարդիկը, որ մենք միշտ իրենց վար ենք նայում։ Դրամի համար հայը ամեն ինչ կգադարե եւ այդիս պատճառով մեր վերջը պիտի գա։ Հա, մեր ղեկավարները արդեն փող դվերեն իրենց եւ իրենց բերերեն օնմուստեցերեն, ասերեն ասերա, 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 վայ քե գերի չանես։ Այո։ Իհարկե լավ բանն է, սկո երգերի համար։ Վարգի չեցնեն, ինչ որ Յանեկովիչին արեցին, ուրիշներն ագնեն։ Այո։ Այսինքն մեզի ագնեն կարևորը, կարևորը մենք իրար եթե ներսից հոգվով իրարու չբռնենք եւ մակուր ճեվով հայկական ասկական ասկայնական ճեվով չբռնենք մենք։ Չիգա, այդ այդ դվյալը չիգա, հայերի մեջ չիգա։ Նե, հայերի մեջ այ Ուսումներեք ուրեմն, հա։ Այո։ Տիշպախտապար, տիշպախտապար, աս ասկը որ հազարավոր դարիներ գոյություն ունեցել է, ասանք մեգեն all of a sudden մեջի պիտի վերացնեն։ Չէ, բայց նայեք, դես ինչու աշորները գնացել են, չի ով գնացել։ Բայց դես ինչու գոյություն ունեցել են։ Բայց դես ինչու գոյություն ունեցած են։ Գիտես ինչու։ Քանի որ միշտ մեկ հոգի ելազը մի բան ասածի եւ սկսած է շարունակել։ Շատ-շատ շնորհակալություն, Հերի։ Սեներ, եթե երկրակունթը արնենք իբր հայ ժողովրդի կարևորագույն հողաշերտը եւ Վերանա այդ հասկացողությունը հայրենիք ամեն ինչից առաջ է, քանի որ արդեն ժամանակները գուկան, որ սահմաններն ապիտ վերանան։ Այսինքն Արևմտյան Հայաստանը, այսօրվա Հայաստանը, Ադրբեջանը, Վրաստանը, Ղրղիստանը, Խստանները, ամենստանները կոկովի պիտի կան, ինչպես Ամերիկան, Կանադան, Ամերիկաստանը եւ Կանադաստանը եւ Մեքսիկոստանները մեկ միդելան այդ ուղղությամբ կերտան կոր, չէ՞։ Ուրեմն ժամանակն է եկած, որ հայը 100 տարի հետո ինչ պետք է լինի նրա մասին մտածի այսօր, եւ ոչ թե բանկոթոման որ գրաված էր, այլ սկսի երկրակունթի դարբեր շերտերի վրա ստեղծել իր այդ ցանցը, այդ ցանցը, որտեղ հանգարձակի եւ որ ահազանգը կա, մարդիկ արթնան եւ ասեն հայկականությունը ամեն ինչեն բարձր է։ Իարգե, մինչև նա դեմ որ քրիստոնյա հավատքը մեզի աբուշիդեղ են տրած եւ մեր վրանգը ընտան եւ մենք խնդրեմ ընդունինք որ դուք մեզի աբուշիդեղ տրածեք եւ գույր օրենքը հետեւիք այսպես փիդելակ։ Բայց եթե Ստեփան ասում է ցեզի որ դուք աբուշեք, այսինքն անուշատիր։ Նայեցեք չի հայուեցի, ված բամը չէ։ Անուշատիր ասկեք, ասանք կշարնագենք, վաղը եւ որ եկեղեցին գտնա pedagogan հաստատությունը, այլևս ավելի վատ վիճակի մեջ կերթակ եւ Երուսաղեմն է որ ցեզի պիտի փրկե, քանի որ ղեկավարությունը պիտի վայլե այդ օրվա հարստությունը, իսկ դուք պիտի ուդեք գազը մակուր հայերենով սի եւ տրախտի մեջը փամնա բերի չի լա անոթի պիտի մնակ։ Փարի Լույս։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է։ Փարի Լույս։